Sıksaydın Tanrı adını nereye diye. Եթե հետաքրիք իրեն ցուցակը գլխավորում է Հանրապետություն կուսակցության նախագահ Սարգսյանը, երկրորդ համար Արտակ Զեյնալյանն է, երրորդ համարը ես եմ, չորրորդ համարը Ռոմիկ Մխիթարյանն է, հինգերորդ համարը Բորիկ Նազարյանն է, վեցերորդ համարը Ադամյան Անահիտն է, յոթերորդ համարում Մամբել Ղազարյանն է, ութերորդ համարում Ալբերտ Հովասափյանը, իններորդ համարը Հայկանոժ Ղշյան, տասերորդ համար Տավոս Սափեյան, լավ, ընդհանրապես մինչև 20-ը 11 ոչ, վեգիակո ընկերության հովիտքին 11-րդ համարը Ռուբեն Մանուկյանը, Ռոբերտ Մանուկյանը, ներողություն 12-ը Քրիստինե Սարոյանը, 13-ը Հովիկ Արսենյանը, 14-րդ համարում Մասիս Մելքոնյանն է, 15-ում Ելենա Ասրիյանն է, 16-ը Սամվել Ադամյան, 17-ը Արամ Գեղամյան, 18-ը Սուսաննա Գյուրջան, 19-ը Արսեն Մակվեցյան, 20-ը Սուրեն Ղուկասյան։ Ահա, գործարարներ ունեք։ Նայած ինչ կերպ եք հասկանում գործարարներ, չէ՞, բիզնեսով հանք։ Խոշոր գործարարներ չէ։ Իսկ իմ քայլի հետ համագործակցություն բան պատկերացնում եք հաջորդ մեկը։ Գիտեք, ամեն ինչ կախված է դրությունների արդյունքներից, ամեն ինչ կախված է հետագա ընթացքներից, առհասարակ խորհրդարանական մոդելը ինքը իր մեջ կոալիցիաներ է պարունակում, թե իմ քայլի հետ, թե ինչ որ ուրիշ ուժի հետ։ Ոչինչ չեմ բացառում, չէ, բացառում եմ իհարկե։ Բացառում եմ երևի Հանրապետություն կուսակցության ամբողջ գործունեությունը ցույց է տվել, որ կա մասնակից ուժ կամ ուժեր, որոնց հետ կոալիցիաները միանշանակ բացառում են։ Որոնք ներեցեք անուններ։ Գիտեք, այն մարդիկ, որոնք հոկտեմբերի 27-ին դեպքը համարել են 5 ռոմանտիկների կատարած ոչնագործություն կամ 5 ռոմանտիկների արած սպանություն, այդ մարդկանց հետ միանշանակ Հանրապետություն կուսակցությունը չի կարող ունենալ դաշ։ Անուն չեք ուզում տալ։ Երևի անուն տալու իմաստ չկա, ինչ ասված է։ Շանսը ինչպես է պատրաստվում։ Ինչպես բոլոր քաղաքական ուժերը, մենք գնում ենք հաղթանակի։ Թե ինչ կվեք դա հասարակությունը, դա արդեն երևույթ ընթացիկ։ Մենք շնորհակալ ենք։